Պարոն Զարուգյանը դադարանում իր կարծիքը արտահայտել է մեղադրանքի վերաբերյալ, ինչպես ես ամեն անգամ ներկայացրել եմ, նույնը ներկայացվել է դադարանում մեղադրանքի շինծու անհիմն լինելու քաղաքական նաև հետապնդում իր նկատմամբ իրականացնելու հետ կապված։ Պլանավորման անհրաժեշտությունը ինչու է հիմնավորվում։ Հիմա դիտեք, մենք ձևակերպում էլի ձեզ բոլորից շատ կարևոր նկատ առում արձանագրենք։ Ուրեմն տեսեք, մենք մի քանի խիստ էական հանգամանքներ ենք արձանագրել դատանում, նույնիսկ գրավոր կարգով ներկայացրել ենք, որոնցից մեկը այն է, որ ազգային ժողով ներկայացրած միջնորդության բովանդակության մեջ ձևակերպած արարքը որակումը չենք ասում, այսինքն հոդվածը չեն։ Արարքը խիստ էական տարբերվում այն արարքից, որը որ ներկայացվել է դատարան։ Իսկ խիստ էական կարևորը ինչ առումով։ Երբ որ գլխավոր դատախազը միջնորդությունն է ներկայացնում ազգային ժողովին, այսինքն օրենքի իմաստը նրանում է կայանում, որ յուրաքանչյուր պատգամավորի պետք է իր միջնորդությամբ, դրանում նշված արարքի նկարագրությամբ, իր խոսքով, հարց ու պատասխանով հիմնավորի, որ այո, այս արարքի պարագայում առկա է անձին անձեռնմխելու զրկելու անհրաժեշտություն։ Բայց պարզվում է, որ այլ ձևակերպումներով ստանում են համաձայնություն, բայց դատարան ներկայացնում են այլ ձևակերպմամբ արարք միջնորդություն։ Հիմա տեսեք, օրինակ շատ կարևոր, բոլոր ամբողջին չանդրադառնամ, բայց շատ կարևոր մի հատ ձևակերպում։ Եթե օրինակ ազգային ժողովին ներկայացրել են, թե իբր Գագիկ Ծառուկյանը խմբի կազմում, թե իբր խմբի կազմում անձամբ նաև կաշառք է տվել ընտրողներին, այս դեպքում արդեն դե գրվել է սենց խմբի կազմում, հա, տվել է կաշառք, ես ա ձևակերպում է, այստեղ դե հիմա թե իրենք ոնց են ձևակերպում, միտքը ամենայն դեպս սա է։ Իսկ օրինակ դատան ներկայացած միջնորդության մեջ արդեն ձևակերպումը այլ կերպ է, որ ղեկավարել է խումբ, որի շրջանակում տրվել է կաշառք, այսինքն չկա այս պահին նման բան։ Սա այն կարևոր ձեր նկատառումներից մեկն էր, որը որ կար, բայց նաև հաջորդ խնդիրը, հա, ներկայացնենք։ Օրինակ նախորդ նիստին 3 մենք հիմնավորում էինք դատարանին եւ դատախազությանը քննչական մարմնին, որ այս հարուցումը քրեական գործի, եղելա մի նպատակով եւ մի պատճառով, որ Գագիկ Ծառուկյանը ամսի 5-ին, հունիսի 5-ին քաղաքական իշխանության կառավարությանը քննադատել, հա, որից հետո որ պրոցեսները սկսել են ընթանալ։ Այսօր ակնկալվում էր բնականաբար, որ մեղադրանքի կողմը պետք է գար եւ փորձեր հիմնավորել, որ գիտեք ինչ կա, չէ, երբ որ փետրվարի 5-ին այս տեղեկությունները ունեին, այնպես չի, որ մենք ոչինչ չենք անում, եւ հանկարծ հունիսի 5-ի հայտարարությունից հետո շատ ակտիվ որոշեցին քրեական գործ հարուցել։ Ուրեմն ըստ էության որևէ կերպ չկարողացան հիմնավորել դատարանում եւ չներկայացեցին այնպիսի փաստաթուղթ, որ իր բովանդակությամբ էականորեն կտարբերվեր փետրվարի 5-ին ներկայացված փաստաթղթի բովանդակությունից, այսինքն որը կլրացներ եւ լրացնելուց հետո կասեն, դե գիտեք ինչ կա, գնահատեցին, պարզվեց նոր տվյալ կա։ Ավելին ասեմ, իհարկե այդ հարցին չգիտեմ որքանով կարող էին պատասխանել մեղադրանքի կողմը, բայց շատ կարևոր հարցադրում կա։ Եթե քրեական գործը հարուցում չկար կաշարքով հարուցված քրեական գործ, ինչպես է ստացվում, որ վարչապետի մամուլի խոսնակը հայտարարում է, որ մի շարք քրեական գործեր են արկա, այն էլ կաշարքների վերաբերյալ։ Հիմա որից հետո մի անգամից որոշվեց, որ կոնկրետ անձը, որը որ նախկինում, ասենք, 4 ամիս առաջ հարցակնվել էր, հարց են տվել, հրաժարվել էր, այդ արձին որոշեցին նորից այդ հայտարարությունը ծամիջապես հետո հարցակնել, բայց նորից տվյալ չստացան ու քրեական գործը հարուցեցին։ Ոնց, այսինքն չկա քրեական, հենց այդ եմ ասում։ Եթե որոշակի տեղեկություն ունի նույնիսկ, որ պետք է հարուցվի, արդեն նշանակում է քաղաքական բնույթի մասին։ Այսինքն չի կարա լինի չհարուցված քրեական գործ, բայց վարչապետի մամուլի խոսնակը գիտի, որ պետք է հարուցի ու հայտարարեց։ Հետաքրքիր է, այդպես է կտան, որ տնտեսական բնույթի հանցագործություններին հիմնականում, օրինակ, հարկերից խուսափելը չլիցենզավորված խաղատներ ունենալ, առաջարկել եք, օրինակ, դատարանին պատճառված վնասը վերականգնել ու դրա դիմաց բաց թողնել։ Ուրեմն տեսեք, այս պահին չկա նման մեղադրանք։ Ավելին ասեմ, այսինքն նյութական վնասի խնդիր չկա վերականգնում, ձեր հարցին ես պատասխանեմ, բայց դրանից բխող հետևյալը ասեմ, որ արդյունք մեկ ինչ ապացույցներ են ներկայացել, վստահաբար ասում եմ ձեզ, եւ երբ որ նախաքննական տվյալները կհրապարակվի, կտեսնեք, որ չի ներկայացվել գոնե մեկ ապացույց, գոնե մեկ փաստական տվյալ, որ Գագիկ Խաչատրյան, Ծառուկյանը, հա, որևէ անձի անձամբ աշխարհ տվել, կամ որևէ մեկին ասել է գումար տվեք ընտրակ աշխարհի համար, իսկ այսօր ինչ են ասում, այսինքն պետքա բերել են, հիմնավորում են, փորձում են հիմնավորել, որ Վարդենիսում մի քանի հոգի ինչ որ ընտրակ աշխարհի միջադեպա տեղի ունեցել,
համարենք հիմնավորված պայմանական, ես չեմ տեսնում այստեղ հիմնը, բայց համարենք պայմանական, ինչ են ասում, դե եթե արդեն իսում եղել է, եթե այնտեղ մի քանի հոգի հավաքվել են ու որոշել են, որ նման բան են, ոնց կարող է ղեկավար կազմը դրա մասին չիմանալ, դե կներեք էլի, այսինքն երեկել էի ասում, եթե որևէ նախկին դեպք վերցնենք, որտեղ ընտրակաշարքը, դրա ղեկավար, այդ մասով էլ են ղեկավարները մեղադրանք առել, դատավճիռներ կա օրինական ուժի մեջ մտած, որ ընտրակաշարքը տրված ինչ-որ նախկին գործերով, որ է բայց այդ դեպքում շարունակությունը։ Ուրեմն տեսեք, տեսեք, մեղադրանքի որոշման մեջ, որևէ տեղ նշում չկա, որ Գագիկ Ծառուկյանը որևէ մեկին ասել է, որ տանեն ընտրակաշար տան, մեկ, նման որևէ ապացույց դատարան չի ներկայացվել, որ որևէ մեկին ասել է տար կաշար տուր, երկու, որևէ ապացույց չկա, որ Գագիկ Ծառուկյանը անձամբ որևէ մեկին կաշար կա տվել, երեք, եւ որևէ ապացույց չկա, որ Գագիկ Ծառուկյանը իմացել է, որ որևէ մեկին կաշար կեն տալիս, չորս, մնացած ամեն ներողություն, դա եթե ասում եմ, որ ապացույց չկա, ավարտեմ, մնացած ամեն ինչը դա ենթադրություններ են, որը որ հնչեցվում է, որ ոնց կարող է ԲՀԿ-ը ինչ որ տարածքում կաշառք բաժանվի եւ ղեկավար կազմը չիմանա, դրանից հետո մի հատ էլ Ծառուկյանը չիմանա, իսկ այս ենթադրությունների համար եթե ուզում ենք մարդ կալանավորենք, այստեղ արդեն աբսուրդի է հասնում, եւ երբ որ մենք շատ մանրամասն ժամկետային բերեցինք, ցույց տվեցինք, թե ոնց շարունակաբար ասենք քաղաքական իշխանության ներկայացուցիչները ինչ փաստաթղթեր էին հրապարակում Facebook-յան էջում, ինչ գրառումներ էին անում, դրանից հետո ոնց ամիջապես խուզարկությունների մտնում ԱԱՑ-ը, հետո հայտարարություններ է տարածում, տեսանյութ է հրապարակում ԱԱՑ-ն, ուրեմն ձեզ խորհուրդ եմ տալի ԱԱՑ-ի տեսանյութերը նայեք, եւ կտեսնեք հետեւյալը, որ երբ որ ապացույցներ է դեպքի վայրի խուզարկություններից երևում, իրենք այնպես թափանցիկ շղարկ կա, չէ՞, դրանով փակում են, որ այդ ապացույցները չերևան, որ նախագահական գաղտնիք չհրապարակվի, այս դեպքում ժամեր շարունակ տևած խուզարկություններից երկու ռոպեանոց տեսանյութ են հրապարակում, մոտիկ պլանով փաստաթղթերն են ցույց տալիս, ընդ որում փաստաթղթեր, որտեղ ենթադրյալ պատգամավորներ ինչ որ գրություններ ունեն, անում են ամսի 14-ին, նույն տեսանյութի շարունակության մեջ մեկ այլ փաստաթղթ շղարթով կեսը փակում են, որ չերևա ինչա գրած, հիմա եթե որևէ մեկը կասի, որ սա հատուկ ԱԱՑ-ն չհրապարակեց ամսի 14-ին, որպեսզի ազգային ժողովում կարողանան պատգամավորները իշխող կուսակցության դրա վերաբերյալ հարցադրումներ անել եւ ֆոնդ ստեղծեն, ուրեմն այդ անձը թող դրա հիմնավորումը գոնե իր մեջ գտնի, ինչ եմ սա ասում, որովհետեւ սա կալանքի հետ կապը շատ միանշանակ է, եվրոպական դատարանի եւ եվրոպական կոնվենցիայի իմաստով, եթե օրինակ իշխանությունները իրենց իրավունքները օգտագործում են քողարկված օրակարգով, իսկ այս դեպքում ինչ են անում, ասում են իրավական պրոցես է ինչ եղել, որ միջնորդություն ենք ներկայացել ազգային ժողով, շատ բարի, ինչ եղել, որ միջնորդություն ենք դատարան ներկայացել, այդ ձևական կողմը պահելով, եթե դուք այլ նպատակ ունեք, իսկ այլ նպատակը ակնհայտ է, որ քաղաքական է, եւ ինչի է քաղաքական, որովհետեւ քաղաքական իշխանության բոլոր ներկայացուցիչները սրա մասին մինչև պրոցեսը հայտարարություններով ու գործողություններով հանդես եկան, այս կապը եւ ԱԱՑ-ի դրանից բխող գործողությունը վկայում է քաղաքական բնույթի մասին, ավելին ասեմ, խմբակցությունը ելքը հայտարարեց միջ ամսի 15-ի երեկոյան, որ արդեն որոշում կայացրել են այս կապակցության, այսինքն գլխավոր դատախազը ազգային ժողով չի եկել, միջնորդությունը չի քննարկել, դրա վերաբերյալ հարցը պատասխան չի եկել, բայց միջնորդությունը արդեն որոշում կայացրել է, միջնորդությունը արդեն հայտի էր, որ խորհրդի դրա ազգային ժողովի կանոնակարգ օրենքի համաձայն սրա համար հստակ առուցակարգ կա, այսինքն պատական չէ, որ ազգային ժողով գալիս է գլխավոր դատախազը, թե չէ միջնորդությունը կուղարկել, կասել դողարկել եմ քննեք, էլի գալիս է ներկայացնում է միջնորդությունը, նույնիսկ ժամանակը որոշված ինչքան պետք է ներկայացնի, հետո հարցու պատասխան պետք է լինի, ի՞նչն է նպատակը, օրենքը պատական գրված չէ, չէ նպատակը այն է, որ յուրաքանչյուր պատգամավորի համոզի, հիմնավորի եւ դրանից ելնելով այս պրոցեսների հիման վրա դիրքորոշում ձևավոր, բայց պարզվում է, չէ, ամսի 15-ին արդեն խմբակցությունը որոշում կայացել են, մենք էլ կներկայացնենք վաղը գաղտնի քվարկության, քանի որ 3 ստեղծական քաղաքական գործակալիք Ծառուկյանին առնչվում փափանման միջոցի քննարկման ժամանակ միայն ընտրակաշարքի գործներ էսպես հիմնվում, մենակ էս վարույթի շրջանակներում են կալանքը մեղադրանքի շրջանակում է լինում, իսկ մեղադրանքը միայն էս հոդված է, էս հոդվածի հետ կապված, ինչ որոշեց, ո՞րն էլ նել ձեր հաջորդ քայլը, ուրեմն ամսի 21-ին, հա, կիրակի օրը ժամը 15:00-ին որոշումը կհրապարակվի, որովհետև շատ ծավալուն էր արդեն 3-րդ օրն, հա, եթե չեմ սխալվում, քննարկումներ ենք անում, հա,
այս ամբողջը, որովհետև կողմերը շատ ծավալուն փաստարկներ են ներկայացրել, գրավոր, բանավոր, դատավորը կարծում եմ պետք է այս ամբողջը կարողանա համադրել եւ դրա իման վրա որոշում կայացնի։ Չէ, այստեղ խնդիրը օրենսդրական փոփոխություն է տեղ ունեցել, այս պահին գրավի հարցը չի քննարկվում, հա։ Դատարանը պետք է այս պահին որոշի, բավարարի թե մերժի միջնորդությունը։ Դուք դատարանից ինչ սպասելիքներ ունեք։ Գիտեք, մենք նաև ներկայացրել ենք այն իրավիճակը, ես դստեղ կացացի, որ դատավորին ինքնաբացակ ենք հայտնել։ Այդ ինքնաբացակը պատահական ներկայացրած չի, այստեղ փորձը ցույց է տալիս, որ նորից եմ ասում, դատանին նախագահը, որը որ շատ խորը հիմքեր ունենք մտածելու, կարծելու եւ փորձն էլ ցույց է տալիս, որ տալիս է կոնկրետ հետաքրքրություն ներկայացնող միջնորդություններ այնպիսի դատավորներին, որոնց որ ինքնա ցանկանում։ Հիմա ես չեմ ուզում դեռևս դատավոր իմ ասով կարծիք արտահայտել, որովհետև թող որոշումը կայացնի Կերևա, բայց եթե դատարանի նախագահ նման բան է անում, ուրեմն ինքը գոնե մի բան գիտի, թե ո՞ւմ է տվել։ Դուք հաստատ գիտեք, որ այդպես եղել Պարսավսյան։ Այո, որովհետև ես ոչ, դրա համար որպեսի ինքնաբացակ հայտնենք, պահանջել ենք հայտնել, թե ինչ եղանակով է եղել։ Ինչա։ Եթե դրա համար տրամադրվել է ուղիղ գրավոր փաստաթուղթ, որտեղ նշած է առանց համակարգչի, դատանի նախագահի կողմից մակագրություն, ուրիշ ոչինչ։ Այսինքն սա սուբյեկտիվ ընկալում է ընդամենը։ Այս դատական 3 օր ընթանում է, դատականից դեր խախտումներ, ինչ որ դատավորի գործողություններում արձանագրել եք, թե ամեն ինչ դատապարտումը։ Դատավորը պետք է արձանագրեմ, որ ինքնաբացակի միջնորդության ներկայացումից հետո իրականում բավականին խորը ծավալուն քննություն արեց, այսինքն հնարավորություն տվեց կողմերին, որ բոլորը իրենց կարծիքը հնարավորինս արտահայտեն։ Մեր խնդիրը դատարանի հետ նա էր, որ մինչև մեր դիրքորոշում արտահայտելը ողջամիտ ժամանակ էին կուզել, որպեսզի կարողանանք պատրաստվել այդ ծավալուն իրավիճակին, այդ ժամանակը շատ քիչ տվեց։ Այստեղ էր մեր խնդիրը։ Մեր խնդիր ունեցանք, որովհետև բավականին պրոբլեմատիկ էր, քրեական գործինյութերը բավականին շատ էին։ Վերջինիս ըստեղության առաջինիստը, որ ավարտվեց ժամը 10-ի կողմերն էր, թե կարծեմ 11-ին, հետո դատականիս նշանակվեց 4:30, այսինքն այդ ամբողջ նյութերին ծանոթանալու, վերլուծելու, դրան գրավոր նախապատրաստելու համար անգասկած այդ ժամանակահատվածը շատ քիչ էր, եւ կարծում եմ, որ այստեղ սահմանադրության 67 հոդվածի ակնհայտ խախտում թույլ տվեց, քանի որ սահմանադրության 67-րդ հոդվածի համաձայն մեղադրյալը բավարար ժամանակ ու միջոցներ հնարավորություն պետք է ունենա իր պաշտպանությունը արդյունավետ կազմակերպելու համար։ Հաստորեն այս պահանջը, սահմանադրական իրավունքը, որը որ յուրաքանչյուր մեղադրյալ ունի, այս կդրվածքով ըստեղության խախտվեց, եւ դա մենք իրականում մեր վերազգացինք, որովհետեւ անընդհատ նոր մտքեր էին ծնվում, որոնք որ փաստաթղթեր էին ուսումնասիրության արդյունքում, եթե բավարար ժամանակ լիներ, գոնե մեր երկրորդ դատարանը մեծ հնարավորություն տար պաշտպանությունը ավելի ուժեղ կազմակերպել, ավելի հիմնավոր փաստարներ մեր կողմից կներկայացվեր։ Չէ, գործինյութերին ծանոթանալը ըստ էության մի բան է, այդ գործինյութերը վերլուծություն իրականացնելը ու դրա վերաբերյալ համապատասխան մտահանգումներ, եզրակացումներ անելը, դա բոլորովին այլ բան է։ Այսինքն քրեական գործի նյութերին, երբ որ ծանոթանում ես, դա չի նշանակում, որ քրեական գործը դու մեխանիկորեն կարդում ես։ Քրեական գործի նյութերին ծանոթանալը դա նշանակում է, որ եթե կա մի շարք ապացույցներ, ուրեմն պետք է այդ ապացույցները մանրագիտ հետազոտես, համադրես, որպեսզի կարողանաս տեսնել, թե իրականում այդ հիմնավոր կասկածը, որ իրենք ներկայացնում են, այս եղած ապացույցների շրջանակում դա հաստատվում է, թե չի հաստատվում։ Եվ քրեական գործում իրականում կային բազմաթիվ ապացույցներ, որոնք որ բազմաթիվ չէ, մի քանի ապացույցներ, մի քանի ցուցմունքներ, որը որ ակնհայտորեն մեկ մյուսին հակասում էր։ Եվ այդ հակասությունները լուրջ կասկածի տակ էր դնում ըստ էության այդ ապացույցների արժանահավատությունը, եւ բնականաբար նաեւ արժանահավատությունը հիմնավոր կասկածի, որովհետեւ հիմնավոր կասկածի կարևորագույն պատրաստարից մեկը դա հիմնավոր կասկածի արժանահավատ լինելն է։ Հիմնավոր կասկածը ամբողջությամբ իհարկե բացակայում է, որովհետեւ հիմնավոր կասկածը ինչ ասում, հիմնավոր կասկածը ենթադրում է, որ պետք է լինեն բավարար փաստական տվյալներ, որոնք ուղղակիորեն կմատնանշեն տվյալ սուբյեկտի կողմից կոնկրետ որևէ գործողություն կատարելու մասին։ Այս քրեական գործի ամբողջ նյութերում չկա որևէ կոնկրետ ապացույց, որը որ կարող է վկայակոչել Գագիկ Ծառուկյանի կողմից որևէ գործողություն կատարելու մասին։ Մեր գործընկերը մի հատ տվյալ ունի, ներկայացնի, ավարտենք, էլի, հա, ձեր ցուցակությամբ։ Կներեք, ես դուրս գա, ներկայացնեմ, շատ հետաքրքիր իրավիճակ կա։
դուք բարձրացեք վերև, դուք բարձրացեք վերև։ Ահա, ցենց լավ է, եթե բարձրանալ վերև, լավ է։ Լավ, Ժողովուրդ ջան, երկու ընդհանուր հարց, երկու հարց կբարձրացնեմ, ես համոզված եմ, այս հարցը լավ ընդլայնում, լավ քննարկում կունենա, ինչ հարց բարձրացեցիք մենք դատարանի առջև։ Տեսեք, ինձ գործընկերը քիչ առաջ ներկայացրեց, որ կար հակասություն, կապված դա գլխավոր դատախազի ազգային ժողով ներկայացած միջնորդագրի մեղադրանքի ձևակերպումների եւ քննիչի դատարան ներկայացած միջնորդագրի հակասությունների հետ կապված։ Նաեւ սենց հակասությունն էլ կար կալանքի հիմքերի հետ կապված։ Դատախազը ընդհանուր առմամբ երկու հիմքեր ներկայացրել, չհացնեք ինչ հիմքեր չեն բարձրաձայնի, զուտ տեխնիկական եւ քնիչը այդ երկու հիմքերից բացի ինքևս ներկայացրել երկու հիմք, այսինքն 4 հիմք։ Չէ, չէ, ընդհանուր առմամբ 5 հիմք է նախատեսված քրեական դատավարությունից 155 հոդվածով, բայց այս հրամասին չի խոսքը։ Խնդիրն է, որ պաշտպանական կողմը մեր բացացեցինք հարց եւ ակնկալում ենք դատանից բարձր մակարդակով այս մասի պատասխան, որ արդյոք քննիչը, այսինքն միջնորդը ներկայացած անձը դուրս չի եկել ազգային ժողովի ներկայացած միջնորդագրի սահմաններից եւ ներկայացրել է այլ պայմաններ։ Այդ պայմաններում մեր կարծիքով եւ մեր համոզմամբ այստեղ կա անձեռնմխելությունը չհաղթարված իրավիճակ, այսինքն պարոն Ծառուկյանը դինելով պատգամավոր, նա ունի երաշխիքներ, սա ասել հասկանում ենք, որ հենց այդ երաշխիքներն են, որ համալրությամբ ամրագրված է, որ նա ունի պատգամավորական անձեռնմխելություն, ըստ էության զրկվեց կոնկրետ քրեական գործով, կոնկրետ երկու հիմքերի պայմաններում, բայց բավարար չէ։ Ըստ էության նայեք, ինչ հարց է, ես հարցը ինչի եմ բարձրացնում, եթե կա այլ հիմքեր, այս դեպքում ազգային ժողովը մեր կա իմ համոզման պետք է ունենալ նաև այդ հիմքերը, այսինքն եթե հենց պատգամավորի հենց անձեռնմխելիության երաշխիքը հենց դրա մեջ է, հիմա եթե պատգամավորը զրկվել է անձեռնմխելիությունից, դա չի նշանակում, որ նրան կանան մեղսագրեր նաև այլ հանցանքներ, միանշանակ չի կար, ընդ որում մենք բաց հարցեցինք ներողություն շնորհացանք, որ նույնիսկ եթե մեղադրանքի մեջ ձևակերպում փոխվի, այս դեպքում ազգային ժողովը պետք է տեղյակ լինի։ Մենք այնպես հարց ենք բարձրացրել եւ դատանին ակնկալում ենք ճիշտ բարձաբանում, ես դրա համար ասացի, հիմա իմ հայտարարությունը լայն քննարկում կլինի, ես նաեւ շատ հաճելի կլներ այդ իրավաբաններ եւ քաղաքագետների կարծիքներն լսեն, կարծում եմ գետևեմ սրան, բայց անկախ ամեն ինչից հենց օրենքի եւ համարարության երաշխիք հենց դրանում է կայանում, որ անձը եթե ունի անձեռնմխելիության երաշխիք, այսինքն այդ երաշխիք տվող մարմինը պետք է տեղյակ լինի պատգամավորի կոնկրետ անձի դեպքում կատարվող բոլոր գործողություններին։ Նույն իրավիճակը ես ուզում եմ համատականանեմ դատավորի հետ, եթե դատավորին են զրկում անձեռնմխելիությունից, գիտեք, կարգով դիմում են բացակայուն դատական խորհուրդ եւ այլ եւ այլ, նույն ձևով դա կատարվում, այսինքն եթե այնտեղ կա մեղադրանք, կա կալանքի հիմք, նույնը ներկայացվում է դատարան։ Այսինքն խոզածություն եւ այն կատարվելիս պետք է արժան տեղյակ լինեն։ Նայեք, ես այդ մասով, չգիտեմ, իմ Facebook-ին էջ հետեւել եք, չէ՞, այդ մասով ես հաղորդում եմ ներկայացրել ազգային անվտանգության ծառայություն, հենց այդ հիմնավորմամբ, որ պարոն Ծառուկյանի տանը խոզարկություն կատարելիս, ըստ էության խոզարկության մասին որոշման մեջ նրա անունը գրելիս, բացի այդ ազգային անվտանգության ծառայության սայտում 3 քրական գործերում պարոն Ծառուկյանին առերևույթ հանցագործություն կատարողի ներկայացնելիս, բացի այդ, երևի գիտեք, այդ խոզարկությունից հետո գնացել ազգային անվտանգության ծառայություն եւ հաղորդումա ներկայացնում ներողություն Էկլեն ընդեմ Գերմանիայի գործով հարցակնվելը կասկածանքի շուրջ, այս հանգամանքները մեր գնահատմամբ սա կոպիտ խախտում է պաշտպանական եւ մտածում ենք, որ կոնկրետ այս դեպքում ազգային անվտանգության ծառայությունը ապոյնի հետապնդումը իրականացրել պարոն Ծառուկյանի նկատմամբ առանց հաղթահարելու անձեռնմխելիության շեմը, հետևաբար ներկայացրել ենք հանցագործության վերաբերյալ հաղորդում, որպեսզի իրավական գնահատական տան ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից 308, այսինքն պաշտոնական լիազորությունների չարաշահում եւ 309, այսինքն լիազորությունների անցում նախատեսված հանցագործություն կատարելու համար։ Ազգային ժողովը ինչպես պիտի, ինչ ընթացակարգով պետք է քննարկեր միջև, հա, այսինքն խոզարկություն իրականացնելուց առաջ ո՞նց պիտի թույլտվություն տար։ Բայց դա իմ, ես էսենց ասեմ, դա իմ մեր պաշտպանյալի տոկոսում պատգամավորի խնդրին է, դա ոնց կանային։ Չէ, ես ձեր կարծիքը չէ, իմ կարծիքը միանշանակ գոնե
տեղյակ չլիներ ազգային ժողովի նախագահը կամ գոնե դե ճիշտ նասած մենք դες տվյալներ չունենք, դրա համար ներկայացրել ենք հանցագործության վերաբերյալ հաղորդում, որտեղ մեր դիրքորոշումն են գտել, թող ներկայացնեն ինչ որ իրավական հիմնավորում գրություններ, որ ազգային ժողովի նախագահը տեղյակ եղել է, գոնե ապահովի պատգամավորի այդ անձնամխելության երաշխիքը։ Բայց դրանով կապահովեք միայն ազգային ժողովի նախագահը տեղյակ եղել։ Դե մա դատավորի դեպքում, եթե բարձրագույն դատական խորհուրդը տեղյակ լինում է, դա այս դեպքում գտել է սահմանադիրը, որ այո, ապահովվում է։ Այս դեպքում ես եմ համոզված, որ եթե գոնե ազգային ժողովի նախագահը տեղյակ լիներ, կարծում եմ գոնե մասամբ կապահովվեր։ Բայց բացի այդ գրություն, ախր մենք չենք մոռանում, որ ազգային անվտանգության ծառայությունը 3 քրական գործերով ներկայացրեց որպես հանցագործություն կատարած անձի։ Հարցակնվեց Էկլեն ընդդեմ Գերմանիայի գործով, սա կասկածանքը, իսկ դուք գիտեք, որ քրական հետապնդումը դա նաև ամերիկացի կանխավարկածի խնդիրը, չեմ ասում, որ իհարկեն ոտնահարվել է, բայց քրական հետապնդումը դա երբ որ անձին կասկածյալ կամ մեղադրյալ են ներգրավում, դա դեն հետապնդումը, հաստատի պարոն Ծառուկյանը 15-ի դրությամբ, այսինքն հունիսի 15-ի դրությամբ ունեցել է կասկածելի կարգավիճակ, սակայն անձնամխելությունը հաղթահարված չի եղել։ Բայց վկայի կարգավիճակով չեն հարցակվել։ Այկլեն ընդդեմ Գերմանիայի դա վկա չի, դա կասկածանքի շուրջ է, դա հավասարեցված է կասկածել։ Շնորհակալություն։